ժողովուրդ մոտեցեք, դեր շատ մարդ կա այդ կողմերը, մոտեցեք, նաև ես մեր ընթացքը հայրենաճանաչության լավ առիթը, որովհետև սա միայն պարզապես Եսի քրիստոնյակ ակումբ, ասենք բան։ Բողեր լսեն։ Ձեզ պարզ քայլել չի էլի։ Շատ հերոսական դրվագներ ունենք մեր հենց այս տարածաշրջանում, որի ընդամենը մի քանիսի հետ կառնչվենք, որովհետև մեր ճանապարհի վրա են։ Մեր տարածքում տավուշում 3 նշանավոր ծառեր կան։ Մեկը այստեղը, մեկը ակնաղբյուր ճանապարհի վրա, մյուսը Աղարսնի բանկում։ Այստեղ Աշոտ երկաթիվ տնկած ծառն է ըստ ավանդության։ Եվ այս ծառը ժողովուրդը կոչել է Քրիստոս և 12 աշակերտները։ Ինքը կողքից 12 ծառ է աճել այս ծառի վրա։ Ոչ թե ճյուղ, այլ ծառ, 12 ծառ, ինքը մեծ ծառ է, և 12 ծառը իր վրա աճել են։ Տեսեք, ներս ամբողջությամբ դատարկը, փտած, այսպես ասած մեր լեզվով, բայց ինքը ինչքան կանաչ փարթամը։ Սա հրաշքին համազոր է, որ այս աստիճանի կարելի ասել սնունդ չստացող ծառը, բայց կանաչ փարթամ ծառով։ Ուրեմն Աշոտ երկաթն ընկել ու նշանավորում են այստեղ արաբների դեմ հաղթանակի։ Եվ ավանդությունը այնտեղ կա գրված, կա ամբողջ պատմությունը, ավանդությունն ասում է, որ այդ արաբ զինվորականները հետո հուղարկավորվել են քիչ վերև, Սարի գյուղի այս կանգար կոչված հատվածում, այնտեղ են հուղարկավորվել, կամ թաղվել։ Ուրեմն խորհրդանշական ծառը սա, որը նաև դարձել է մի տեսակ մատուռ, մատուռի նման է դարձել, մարդիկ գալիս մոմ են վառում, և այլն։ Այնպես որ սա մեր կարելի ասել առաջին հանգրվանն է, նաև ճանաչողությունը լավ կլինի, որ ամեն մարդ սովորի, իմանա։ Երկրորդը Արցախի ընջրին է նման։ Այո։ Երկրորդ ծառը ակնաղբյուրում է, այնտեղ Վարդան Մամիկոնյանի ծառն է տնկած, որը արդեն տապալվել է, բայց մշտամնա այնտեղը, և կողքը ծառը տնկել Հովանես Բաղրամյանը, Վարդան Մամիկոնյանի ծառը կողքը։ Այդտեղ Սուրբ Վարդանը բանակումն է արել, որովհետև խաղխաղում կամ ղազախում ճակատամարտը 450 թվականին, խաղխաղի ճակատամարտից առաջ այստեղ է բանակել, և ի նշանավորում են այդ հաղթանակին նաև այդ ծառն է տնկել։ Իսկ երրորդը, որ Աղարսնի բանկումը, ու կտեսնենք, Զաքարյան իշխաններն են տնկել, այսինքն մեր երկրի թագավորները, իշխանները, բոլոր նշանավոր դեպքերից հետո մի նշանավոր ծառ են տնկել, այսպես ծառ են տնկել, որը հետո դարձել է շատ նշանավոր և կարևոր։ Այսքանը։ Մենք բոլորով։ Եվ նաև առիթ էր զովանալու, հանգստանալու, չէ։ Մեր մայրիկները, կանայք, քույրերը լավ են զգում իրենց։ Մարտական ապրեք։